Ստացիր այս ռեյկի էներգիան սև մոգերից պաշտպանվելու համար։ Նստիր ծալապատիկ կամ ուղակի աթոռին։ Խորը, նե շնչիր ու արտը շունչ, թող լարվածությունը։ Եվս մեկ նե շունչ ու արտը շունչ, թող լարվածությունը լավլի խորը մակարդակներում և երորդ նե շունչը։ Ու արտը շունչ թող լարվածությունը ամբողջությամբ գնաներս դեպի զգացողություններ ու հետևիր զգացողություններին, հետևիր շնչառությանը, շնչառական շրջապտույտին, զգա ինչպես հոթը լցվում ներս ու դատարկվում ունգներից, զգա թեթևություն, զգա խաղություն, զգա ինչպես է աուրատ էներգետիկ դաշտը, որը քո շուրջը լցվում սիրո էներգիայով, խաղաղությամբ, սիրո զգացողությամբ ու բացվում է սիրտը, սիրտը ջերմանում, տաքանում է ու դու վայելում ես այս ամբողջ պրոցեսը։ Խորը, ներշնչիր, արտաշունչ, դացիր աչքերը։ Շնորհակալություն ուշադրության համար, լավ եղեք ձեզ, լավ և կառուցողական օր։